Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի միջև երկկողմ փաստաթղթի նախագիծը, որով նախատեսում է ստեղծել սահմանազատման և սահմանագծման գործընթացի աշխատանքային ձևաչափ, առաջացնում է բազմաթիվ հարցեր մեծ ու փոքր, ասում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Անհասկանալի Արցախի կարգավիճակի և սահմանագծման միջև կապը, երբ խոսվում է, որ սահմանազատումը կնշանակի հրաժարում Արցախի կարգավիճակից, Արցախն ու Հայաստանը չունեն ուղիղ անմիջական սահման և կապվում են Լաչինի միջանցքով, որի կարգավիճակի հարցը մշտապես եղել է Արցախի կարգավիճակից իրավականորեն զատ։ Հետևաբար, ինչպես և ինչից է բխում, որ ենթադրենք, հայ-ադրբեջանական սահմանազատումը և սահմանագծումը նշանակում է, որ Հայաստանը հրաժարվում է Արցախի կարգավիճակից։ Ավելին, այդ տրամաբանությամբ հենց Ալիևն է հայտարարում. «Կարգավիճակից հրաժարվեք, նոր ճանաչեմ Հայաստանի սահմանը»։ Եթե լիներ ուղիղ կապ, ապա չէ լինի այդ հայտարարությունը։ Այսինքն, սահմանագծման գործընթացն իրականում Ադրբեջանին էլ ըստ էության պետք չէ, որովհետև նրանց հոգսը Արցախի կարգավիճակի հարցից խուսափելն է։ Ըստ այդմ նրանց պետք է սահմանի այս անորոշ վիճակը ձգձգել, որպեսզի սադրանքներով փորձի առավելագույնս մանևրել կարգավիճակի հարցից, մինչև կկարողանա պայմանավորվել այդ հարցը դնող ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի հետ։ Ըստ այդմ Հայաստանի բուն խնդիրը այն չէ, կընթանա սահմանազատման գործընթաց, թե ոչ։ Բուն խնդիրը, կարծում եմ, այն է, թե կկարողանա Հայաստանը պահել իր շահերը այդ գործընթացում լիարժեք, կկարողանա իր սահմանները պաշտպանել լիարժեք, հարկ եղած դեպքում ուժով, նշում է քաղաքագետը։ Եթե մենք իզորու չենք մեր շահն ու անվտանգությունը լիարժեք պահպանելու այդպիսի գործընթացում, մենք դա իզորու չենք լինելու ընդհանրապես առանց այդ գործընթացի էլ։ Ըստ Բադալյանի, երկկողմ ձևաչափը նշանակում է արդյոք, որ Հայաստանը հրաժարվում է հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակում դիտարկելու այն առաջարկից, որ Երևանին արել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ընդ որում, ուշադրության է արժանի, որ Երևանի պաշտոնական հաղորդագրության մեջ չկար այդ մասին։ Մյուս կողմից, Նիկոլ Փաշինյանն ավելի ուշ խորհրդարանում հայտարարեց, որ Ֆրանսիան պատրաստ է Հայաստանի սահմանի անվտանգության հարցում օժանդակել ընդհուպ ռազմական օգնությամբ ՄԱԿ մանդատի ներքո։ Այդ բարձրաձայնումը նշանակում է, որ Ֆրանսիայի առաջարկի դիտարկում կա, և այնպես չէ, որ Երևանն այն լիովին մատնում է անուշադրության։ Այլապես Փաշինյանը այդ մասին չէր բարձրաձայնի խորհրդարանում։ Այդուհանդերձ ստացվում է, որ իրավիճակը նախատեսվում է քննարկել երկկողմ ձևաչափի շրջանակում, այն ձևաչափի, որ ստեղծվել է նոյեմբերի 9-ով։ Այստեղ անշուշտ մի կողմից կա օբյեկտիվ իրավիճակ, կապված Ռուսաստանի ռեգիոնալ դերի հետ։ Մյուս կողմից, սակայն, Հայաստանի շահերի և անվտանգության տեսակետից Երևանին անհրաժեշտ է դիվերսիֆիկացնել ներգրավված կողմերի շրջանակն ու ապահովել քաղաքական ճկունություն։ Այստեղ է, որ Երևանի համար էական է բարձր պահել միջազգային ներգրավվածության տոնուսը, եթե անգամ բուն գործընթացը ծավալելու է երկկողմ տրամաբանությամբ, հասկանալով, որ զուտ երկկողմ տրամաբանությունն այս դեպքում թերևս բացառվում է։ Միևնույն ժամանակ, Ֆրանսիայի առաջարկն անշուշտ ամենևին չի նշանակում Ռուսաստանի շրջանցում։ Ավելին, Փարիզն անկասկած չէր կարող իրավիճակը գնահատել իռացիոնալ, պատկերացնելով, որ Հայաստանն այսօր օբյեկտիվորեն ի վիճակի չէ շրջանցել Ռուսաստանին։ Փարիզը թերևս հենց այդ ամենը հաշվի առնելով է խոսել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մասին, թերևս Վաշինգտոնի հետ համաձայնեցված, Երևանին ընձեռնելով թերևս երկկողմ ձևաչափում ավելի ճկուն լինելու և համարձակ խոսելու հնարավորություն, թիկունքում ունենալով բազմակողմ ձևաչափի առաջարկը։ Ֆրանսիայի առաջարկն ի վերջո ոչ թե դուրս է մղում Ռուսաստանին, այլ ներառում է այլ ձևաչափի մեջ, որտեղ չկա Թուրքիան։ Այդ իմաստով երկկողմ փաստաթղթի ուղղությամբ աշխատանքին զուգահեռ Երևանից պահանջվում է թերևս ոչ պակաս ինտենսիվ աշխատանք երկկողմ հայ-ֆրանսիական ուղղությամբ։ Հայտնի ռուս քաղաքագետ Եվգենի Սատանովսկին անդրադարձել է Ադրբեջանի կողմից հայրենական մեծ պատերազմի հայ հերոսների հուշարձանների ոչնչացման թեմային, բողոքելով, որ այդ կապակցության ոչ ոք Իլհամ Ալիևին տհաճ հարցեր չի տալիս։ Սատանովսկին ասել է, որ Ադրբեջանի կողմից վերահսկող տարածքներում մեծ հայրենական պատերազմի հետ կապված բոլոր հուշարձաններն ու հուշակոթողները ոչնչացվել կամ պղծվել են, քանի որ հերոսները, այդ թվում հայտնի զորավարներ, հայեր են եղել, ընդ որում դրանք տեղադրվել էին այդ հերոսների հայրենիքում, այնտեղ, որտեղ նրանք ծնվել են ու որտեղ դարերով ապրել են իրենց նախնիները, անգամ նրանց անունների թռուցիկ թվարկումը, նախարար Թևոսյան, Մարշալ Բաղրամյան, Բաբաջանյան և Խանփերյան,
Սովակալ Իսակով։ Առավել քան բավարար է Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի շրջանավար նախագահ Իլհամ Ալիևին առավել քան տհաճ հարցեր տալու համար։ Միայն թե նրան ոչ ոք նման հարցեր չի տա։ Նա ինքը ում ասես, ինչ ասես կհարցնի, նշում է Սատանովսկին։ Քաղաքագետը կարծում է, որ մեծ փողերն ու մեծ կապերը թույլ են տալիս, որ մարդն ինչ ուզում է անի։ Նա վստահ է, որ այն Ադրբեջանը, որը շատերն են հիշում և իներցիայով համակրում, այլևս չկա։ Կա Թուրքիայի մի մաս, որտեղ հայկական ու հունական ամեն ինչի ոչնչացումը նորմալ է։ Այնպես որ անիմաստ է Ալիևին հարցնել, թե ինչ է կատարվում պատերազմի հուշերի հետ։ Էրդողանն այսօրվա Ադրբեջանում ղեկին է նստած, այնտեղ անում է ինչ ցանկանա և մտադիր է ընդլայնել իր ազդեցության ոլորտը նախկին ԽՍՀՄ բոլոր թուրքական տարածաշրջանների վրա, ներառյալ ոչ միայն Ղազախստանն ու Միջին Ասիան, այլև Ռուսաստանի կեսը։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է թուրքագետ ակադեմիկոս Ռուբեն Սաֆրասյանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հարավային Կովկաս տարածաշրջանային զարգացման և համագործակցության հեռանկար համաժողովի ժամանակ ասել է, թե Ադրբեջանը պատրաստ է համագործակցելու Հայաստանի հետ։ Այս հայտարարության մեսիջները որոնք են և Թուրքիան ինչ դերակատարում ունի Ադրբեջանի վերջին գործողություններում։ Ալիևի հայտարարության մեսիջը չի փոխվել, այն է, որ Հայաստանը պետք է լրիվ հանձնվի Ադրբեջանին և ճանաչի Արցախը որպես Ադրբեջանի տարածք։ Միայն դրանից հետո Ադրբեջանը կարող է Հայաստանի հետ հարաբերություններ հաստատել։ Սա շարունակությունն է այն քաղաքականության, որն Ադրբեջանը որթեգրել է Հայաստանի նկատմամբ անցյալ տարվա պատերազմից հետո, այսինքն շարունակել ճնշումը Հայաստանի վրա, գնալով ուժեղացնել այդ ճնշումը և կորզել հնարավորինս շատ զիջումներ Հայաստանից։ Բազմիցս համոզմունք եմ հայտնել և հիմա էլ համոզված եմ, որ Ադրբեջանի այդ քաղաքականությունը համաձայնեցված է Թուրքիայի հետ։ Ըստ էության, Ադրբեջանի հետևում կանգնած է Թուրքիան, որը շարունակում է իր քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ, որի նպատակն է Ադրբեջանի միջոցով հնարավորինս թուլացնել Հայաստանը և հասնել նրան, ինչպես դեռևս 1920 թվականին հրաման էր տվել Մուստաֆա Քեմալը, որ Հայաստանը վերածվի։ Այնպես որ Ալիևի հայտարարությունը Հայաստանի վրա ճնշումն ուժեղացնելու թուրք-ադրբեջանական տանդեմի հերթական քայլն է։ Եթե Ալիևն իսկապես ցանկանար հարևանություն անել, առաջին նման հայտարարություն չէր անի, որ Հայաստանը պետք է ճանաչի Արցախը որպես Ադրբեջանի տարածք։ Երկրորդ հարևանը չի կարող հարևան տարածքում ունենալ 500-ից 600 զինվոր և հայտարարել, որ ինքը պատրաստ է համագործակցելու։ Ալիևի այս հայտարարությունը պայմանավորված է ստորագրվելիք նոր եռակողմ համաձայնագրով, թե դրա հետ կապ չունի։ Կարծում եմ, որ դրանով պայմանավորված չէ, Ալիևի հայտարարության մեջ որևէ նոր բան չեմ տեսնում։ Դա շարունակությունն է այն քաղաքականության, որը պատերազմից հետո Ադրբեջանը որթեգրել է Հայաստանի նկատմամբ, Թուրքիայի դրդմամբ։ Պետք է ավելացնել նաև այն, որ անընդհատ տեղի են ունենում զորավարժություններ Հայաստանի սահմանների երկայնքով։ Սա ևս ճնշում գործադրելու միջոց է, որն օգտագործում է Ադրբեջանը։